Քաղաքն ու իր երկիչը, երկիչ, որն առանց իր քաղաքի չէր լինի այնպիսին, ինչպիսին կա։ Երևանը անգամ իմ արյունի մեջ է, սկսած 58-ի միտինգներից, օպերայի դիմաց, Ղարաբաղյան պատերազմ, երկրաշարժ, այդտենց անցնելով իմ քաղաքը եւ նաեւ կարող եմ ասել իմ քաղաքը հերոս քաղաք է, ես էլ իր հետ այդ ամենը չապրել եմ։ Երևանի վերջին քառորդ դարն ու Հայկոյի ստեղծագործական ուղին ընդանում են զուգահեռ ու միասին։ Հայկոյի լիրիկան ու քաղաքի պատմությունը սինթեզելու համար ռեժիսորների մրցույթ էր հայտարարվել։ Ընտրվել է Արամայիս Հայրապետյանի պատկերացրած «Սիրո հավերժ քաղաքը»։ Գերխնդիրը նա, որ յուրաքանչյուրս մեր քաղաքը այդպես ներդաշնակ ընդունենք։ Հայկոյի երևանյան սիրո խոստովանության խոսքերի հեղինակը Ավետ Բարսեղյանն է։ Հայկական ռոմանսի վարպետը ցանկանում է սիրո հավերժ քաղաքը բոլոր երևանցիներին է լինի ու բոլորի նվիրումը Երևանին։ Մեր քաղաքը կարիք ունի PR-ի, սա եւս մեկ գեղեցիկ նվերա, որ կարող է նաեւ սոցիալական կայքերում այդ ֆորմատով աշխատել ոչ հայ հանդիսատեսի համար։ Պրեմիերան կայացավ Սիրո հավերժ քաղաքը մեկ օրում ունի արդեն 20,000-ից ավելի դիտում, մոտ 3 տարի երկրպագուները սպասում էին Հայկոյի այսպիսի կամբեքին։ Երկիչը խոստանում է նաև մեծ մենահամերգ։ Անի Հակոբյան, Նարեկ Գալստյան, ժամը 3:00-ական։